Դասեր չկան, դպրոցը լուրը թվում, բայց միայն դրսից։ Ռազմագիտության դասարանում այս օրերին զենք բռնել սովորածները սահմանին են։ Հիմա նրանց թիկունքն է պետք ամուր պահել։ 17 ցանց արդեն գործել, միավորված ուղարկել են սահման։ Ամեն մի ցանցի համար 2 օր է պետք։ Սա օրինակ առաջին բուժօգնության մեքենաներն է թաքցնում թշնամուց։ Ժամը 10-ից գալիս ենք, կարամ գնանք տուն, էլի գանք, բոլորին ենք սպասում, որ բոլորը վերադառնան։ Տարական դասարաններին հայրենասիրություն սովորեցնող ուսուցիչն է, աղջկա հետ արյուն հանձնելու է գնացել, ասում է մի քիչի աստափված է, տարիքը մեծ էր, իրենից արյուն չեն վերցրել։ Հերթերում երկար սպասելուց հետո սիրտը չի տարել տանը նստին, նորից եկել է երեխաներին օգնի։ Աշխատում են երկու պատի վրա ել, նաև մյուս կողքեսենյակում երեխաները իրարից մի քիչ հեռավորություն պահպանելով սիրով աշխատում են։ Այս ցանցը շատ փոքրիկ ցանց է, բայց միջև այդ մենք աշխատել ենք շատ խոշոր ցանցերի վրա, փոքրացրել ենք ցանցերը, հետո նաև մեջն ենք լցոնել, մի խումբը կտրտում էր կտորներ, սիրով ենք արել, որովհետև ճակատում մեր երեխաներն են, մեր աշակերտներն են, մեր հարազատությունը, մեր հայրերի, մեր հայերն են, որ պաշտպանում են երկիրը թշնամուց, այնպես որ ամեն ինչ արել ենք մեծ սիրով։ Սկզբում ուսուցիչներով են փոխավակել, կտորներ առել, ընտրել հատուկ ջրադիմացկունները, հետո աշխարի տարբեր ծայրերից աշակերտները միացան։ Մեր Փարպի ժողովուրդը շատ մեծ հասիբով ժողովուրդ է։ Բոլոր մեր շրջանավարտները արձագանք տվեցին։ Այնքան լավ արձագանքեցին, որ ընկեր հարցյան, մենք ինչով օգնենք։ Ասի ձեր փոքրիկ ներդրումը ինչքան կարող եք։ Ու ներդրումների շնորհիվ ուրեմն մենք արդեն ունեցանք մեր գումարը ու սկսեցինք ցանցերի հայթայթումը։ Հիմա հենց բանակից ասեն, էլ ցանց պետք չէ, ձմռան պատրաստություն կտեսնեն։ Գյումրի ես տվել եմ այդ արտադրամասին, արդեն ուղարկել ենք մեր տվյալները, փողը փոխանցել ենք, սպասում ենք 300 զինվորի, պետք է տակ ապահովենք ներդաշորերով։ Բոլորիս նպատակը մեկն է, հաղթանակ։ Եվ եթե այսպիսի ժողովուրդը միասնական, այսպես թիկունքում կանգնած է իրար կողքի, բանակը հնարավոր չի պարտվի։ Հոգնելու մասին էլ չեն մտածում, դե իսկ ամեն կամավորի էլ պատրաստ են ընդունել։ Ամեն մի հատված ավելացնելիս հիշում եմ, որ սահմանին հոր եղբայր ունեմ, ով առաջին օրվանից գտնվում է առաջնագծում, ու ամեն հատված ամրացնելիս հիշում եմ, որ կարող է սա իրան է օգտակար լինի։ Հերոս տղաներին էլ սպասում են նաև իրենց երգերում։ Լիլիթ Հարությունյան, Հովհաննես Քյոսյան, Նյուրեր։